Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության հանդիպումների ցուցադրումը կազմակերպում են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան և Վիսպորտը, ցուցադրությունների հովանավորն է Վիվառոբետ ընկերությունը։ Մեկնարկեց հանդիպումը, սա 5-րդ տուրի պայմանականորեն վերջին հանդիպումն է, քանի որ ևս մեկ հանդիպում Արարատ Արմենիա Լոռի հետաձգվել է, Արարատ Արմենիան իր վերջին Եվրագավաթային խաղից հետո բնակվում և կարող է արդեն Հայաստանի քաղաքացիություն ստանալ։ Տուգանայինից հետևում է հարված, հարվածը Գևորգ Կասպարովի շարունակվում է Գանդասարի գրոհը, Օհանյան վտանգավոր է, այստեղ պետք է գրավել դարպասը, հարվածի պահ է փնտրում Գանդասար կապանի ֆուտբոլիստը, հարվածը կրկին փոխանցում առաջ, Գևորգ Օհանյանն է գնդակով, հարվածի հնարավորությունը փնտրում, կարելի է հարվածել, դարպասաձող, գրոհը դեռ չի ավարտվել, ևս մեկ հարված և փրկում է Արարատին Սերգեյ Ռևյակինը, ահա և Դենիս Դեդեշկո, Արզյանի փոխանցում ձախեզր, հարված է հետևում այստեղից, 6 ֆուտբոլիստներ Տուգանային հրապարակում են, փոխանցում կարող էր վտանգավոր լինել, Հալաշկերտ Շիրակ հանդիպմանը, շիրակցիները հաղթանակ տարան 1-2 հաշվով կամային հաղթանակ և գլխավորեցին մրցաշարային աղյուսակը, առաջ անցնելով Արարատից, Շիրակը այս պահին ունի 12 միավոր, Արարատը եթե այս հանդիպումը ավարտվի այսպես, այսինքն ոչ ոքի արդյունքով, ապա 11 միավորով կմնա երկրորդ հորիզոնականում։ Այսպիսին է վիճակը, պետք է այնպես անել, որ բարձրագույն խմբի հանդիպումները ևս հետարքրություն ներկայացնեն ֆուտբոլասերների համար, Արարատը հիմա գրողում փոխանցում կետրոն, հարված և գոլ, բացում է հաշիվը, Արարատը գոլի հեղինակ է դառնում, Դավիթ Խուրսիձեն, կարծես Արարատի այս մարտավարությունը մշակված լինել դեռ առաջին խաղակեսից, առաջին խաղակեսում ընդհանրապես չէին գրողում, ընդհանրապես ոչ մի ավելորդ գործողություն, ոչ մի նախաձեռնություն Արարատը թույլ չէր տալիս, կարծես ամեն կերպ խնայում էր էներգիան, իսկ այստեղ տեսեք ինչպիսի Արագ գրող և Դավիթ Խուրսիձեն, երկրորդ խաղակեսի մեկնարկից, իհարկե հիմա խաղում արդեն ակտիվություն կլինի, ահա և իմ խոսքերի ապացույցը Էմիլ Եղիազարյան, հարվածային դիշք էր դուրս եկել, բայց անհաջող ոտքել դաշտի սահմանները, կարող է վտանգավոր լինել այստեղ, հարված հետ է մղում Գևորգ Կասպարովը, արդյոք Անգուլո, կարելի է հարվածել, Նր Օհանյան փրկում է վիճակը, Ռևյակ, այստեղ վտանգավոր է, ոչ, Գևորգ Նրանյանը, գնդակը փոխանցում, վտանգավոր է այստեղ, Ստեփան Աջումանին է վերցնում գնդակը, շարունակվում է Գանդասարի հավանաբար վերջին գրոհը, հարված, հարվածը շատ բարձր էր, հենց այս հարվածից հետո է լրանում է մրցավարի ավելացված ժամանակը և սպասենք Զավեն Հովանիսյանի Սուլիչին, որը շատ չի ուշանում, այսպիսով Արարատը